Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված մեծածավալ օպերատիվ հետախուզական, որոնողական և քնչական գործողությունների արդյունքում բացահայտվել է կեղծ փաստաթղթերի պատրաստման և իրացման հանցավոր գործողությունների շարք։ Երևանում, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, բազմաթիվ քաղաքացիների տրանսպորտային միջոցների տեխնիկական զնության կեղծ կտրոններ վաճառելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում սույն թվականի ապրիլի 20-ին Երևանի տեղզնման կետերում առանձին համայնքների վարչական շենքերի վարձակալած սենյակներում, որոշ քաղաքացիների բնակարաններում կատարված թվով 19 միաժամանակյա խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել է տեխնիկական զննության 1000-ից ավելի կեղծ կտրոն, գործի համար նշանակություն ունեցող փաստաթղթեր և էլեկտրոնային կրիչներ։ Նախաքննության ընթացքում ձեռք բերված լրացուցիչ տվյալների հիման վրա հայտնաբերվել է նաև տպարանը, որտեղ պատրաստվել են տեղզնման կեղծ կտրոնները։ Հարուցված քրեական գործով 9 անձի առաջադրվել են մեղադրանքներ, որոնցից 8-ի նկատմամբ որպես խափանման միջոց կալանք է կիրառվել։ Միջոցներ են ձեռնարկում իրացված կեղծ կտրոնների իրական թիվը և պատճառված վնասի չափը ճշտելու, ինչպես նաև հանցագործության բոլոր մասնակիցներին բացահայտելու ուղղությամբ։ Տրանսպորտային միջոցների տեխնիկական զնության կեղծ կտրոնների վաճառքը հետագայում բացառելու և դրա հետ կապված անհարկի քաշքշուկներից, նյութական կորուստներից քաղաքացիներին զերծ պահելու նպատակով Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում ձեռնպահ մնալ տեխնիկական զնության կտրոնները համայնքների վարչական շենքերում վարձակալված սենյակներից, ապահովագրական ընկերությունների գրասենյակներից, տեղզնման կետերից, ինչպես նաև անհատներից գնելու արատավոր պրակտիկայից և հորդորում է սահմանված կարգով դրանք ձեռք բերել բացառապես Հայաստանի Հանրապետության բանկերից։ Քրեական գործով նախաքննությունը շարունակվում է, ընթացքի մասին կտրվի լրացուցիչ տեղեկատվություն։